Գարունը մեր, իսկ մենք գարնան մեջ մայրաքաղաքի սրտում մի խումբ բնապահպան երիտասարդների նախաձեռնությամբ մեկնարկել է հեծանվավազ, նվիրված մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը ձգվող կանանց միանցյակին։ Հոնական հեծանվավազքի մասնակիցները տարբեր տարիքի ու մասնագիտության տեր մարդիկ են, որոնց միավորում է միևնույն մտահոգությունը. Բնությունը, ասել է, թե գեղեցիկը պետք է պահպանել։ Հեծանվավազքի երթուղին ձգվել է Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի հարակից այգուց և շարունակվել քաղաքի կենտրոնական փողոցներով։ Բացի այդ, մասնակիցները շրջել են քաղաքով և բաժանել կանական բացիկներ, բնապահպանական աֆորիզմներով, ինչպես նաև ծաղիկներ, ուսյակ կյանքի խորհրդարան։ Գիտեմ հեծանի վարը, ես մասնակցում եմ բոլոր նմանակցաներին։ Եվս մեկ անգամ հնարավորություն ունեք ամիջապկան շփվել բնության հետ և ստանալ բնությունից այն էներգիան, որը բոլորիս անհրաժեշտ է։ Մենք բոլորս զարգանալու ենք կանաչ ժապավեններով, ծաղիկներով, զատիկներ, թիթեռներ, այսինքն գարնան խորհրդանիշները, ու մենք ոչ ենք անում, որ թողենք բնությանը հանգիստ, թողենք, թող գարուն գա, ոչ թե ավիրենք, որ ծառ չնի, որտեղ բողբոջ դուրս գա, ու մեր գարունը սկսի ծառատոնկով։